Բարև ձեզ, մեր շատ սիրելի դպրոցականներ, հյուրեր, այսօր մեկ անգամ եւս Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիայի աջակցությամբ տեղի կունենա դասամերկ մուշ պարային համույթի հետ միասին։ Ընդհանրապես մենք բոլոր դասամերկները անցկացնում ենք մի փոքր ուրիշ ծրագրով, այսօր բնույթը մի փոքր կփոխվի, որովհետև դուք բոլորը շատ լավ գիտեք, որ մոտենում է Եղեռնի Հայոց Մեծ Ցեղասպանության 100-ամյակը, և այդ առիթով ողջ աշխարը նշում է և հիշատակում է ցեղասպանության բոլոր զոհերի հիշատակը։ Մենք այսօր մի փոքր ծրագիր ունենք նաև ցեղասպանության հետ կապված, որը ընթացքում դուք կտեսնեք։ Բեմ կհրավիրենք մուշ պարային համույթին գեղարվեստական ղեկավար Արթուր Հակոբյան, Բալետմեստր Մարտին Սահակյան, բերդ պար կատարում է մուշ պարային համույթը։ Դիմավորենք երեխաներ։ Որոնց կատարմամբ կդիտենք կռունկ պարը։ Հաջորդ պարը, որ ուզում ենք ներկայացնել ձեզ, կոչվում է Հայաստան։
սիրելի երեխաներ, այս պարը, որը դուք կդիտեք, նվիրվում է այն մայրերին, ովքեր կորցրել են իրենց ավակներին և ովքեր ցեղասպանության ժամանակ խորը վշտի և ցավի մեջ են եղել։ Ես խնդրում եմ բոլորս ոտքի կանգնել և հիշատակել այն մայրերին և երեխաներին, ովքեր մնացին օտարության ճանապարհներին։ Շնորհակալություն։ Պարը ներկայացրեց Մարետա Բաղդասարյանը։ Իդեպ նշեմ, որ այս համարը կատարվում էր առաջին անգամ և առաջին ընկնդիրը եղավ դուք սիրելի երեխաներին։ Հաջորդ պարը, որ ուզում եմ ներկայացնել ձեզ, դա Հայ Արիներ պարն է։ Thank you.
Եվ այսպես, քանի որ արդեն մեր համերգային ծրագիրը մոտենում է իր ավարտին, ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ ուզում հայտնել Հայաստանի Հանրապետության Ֆիլհարմոնիայի տնօրենությանը, Գագիկ Մանասյանին, Արմեն Հովանեսյանին, ովքեր ստեղծեցին նման հնարավորություն, որպեսզի դուք այսօր կարողանաք ունկնդրել այսպիսի գեղեցիկ համերգային ծրագիր։ Համույթը գեղարվեստական ղեկավար Արթուր Հակոբյան, խնդրեմ, պարոն Հակոբյան, բալետմեստր Մարտին Սահակյան, համերգային ծրագիրը ներկայացրեց ձեզ Քնարիկ Միրզոյանը, շնորհակալություն, մի շնոր հանդիպում, քթեցություն։